Բարձրագույն երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Իսկապես, չափազանց հետաքրքիր զարգացումներ են ընթանում Հայաստանյան ներքաղաքական դաշտում։ Դեռ չեն հանդարտվել, ընդհակառակը գնալով ավելի թեժանում են խոսակցությունները, քննարկումները, Հայազգային կոնգրես իշխանություն հարաբերությունների երկխոսության մասին, ընդ որում հնչում են տարբեր գնահատականներ ու բնորոշումներ, երկխոսություն, գործակցություն կամ գործարք։ Եվ ահա նորից պահանջներ իշխանություններին ուղված, այս անգամ արդեն ժառանգություն կուսակցության կողմից։ Հայտարարությամբ հանդես է եկել ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը։ Հայտարարությամբ նախ մեկ անգամ եւս պարզաբանում է, թե ինչն է ստիպել նրան գնալ ծայրահեղ քայլին, հացադուլին։ Ասվում է, մեր ազգային քաղաքական խավի գերակշիռ մեծամասնության լիակատար անպատասխանատվությունն է ստիպել գնալ։ Ասում է, որ ես որպես քաղաքացի եւ հրապարակային գործիչ այլևս չեմ կարող եւ չեմ հաշտվելու այսպիսի իրավիճակի հետ։ Եվ նշում է, որ ազանգը հնչեցնելու պահից ի վեր տասնյակ հազարավոր մարդիկ իրենց զորակցությունն են հայտնել եւ իրավունք ունի խոսելու նրանցից շատերի անունից։ Եվ պարոն Հովանեսյանը ներկայացնում է քաղաքական առաջնահերթ պահանջները։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի ժառանգություն խմբակցության անդամ Արմեն Մարտիրոսյանի հետ բարի երեկո։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ մեկ նրբերանգի վրա ուշադրություն դարձնել, այն որ պարոն Հովանեսյանը հայտարարում է, որ տասնյակ հազարավոր մարդիկ զորակցություն են հայտնել եւ իրավունք ունի խոսելու նրանցից շատերի անունից, չէ՞ ասում նրանց բոլորի անունից, այլ շատերի անունից, իմ կարծիքով շատ ընդունելի ձևակերպում, քան թե խոսել ընդհանրապես ամբողջ հասարակության անունից, սա իդեպ։ Բայց անցնենք պահանջներին։ Ուրեմն առաջին պահանջը, ասում եմ, ես պահանջում եմ գումարել սահմանադիր ժողով Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրության հեղինակման եւ ընդունման համար։ Ամբողջը չկարդամ, պարզ է, ինչի մասին է խոսքը։ Այսինքն դուք պարոն Հովանեսյանը կամ ժառանգություն կուսակցությունը մտածում են, որ հասարակության հուզող թիվ 1 հարցը, թիվ 1 պահանջը սահմանադրության, նոր սահմանադրության մշակումն ու ընդունումն է, այսինքն սահմանադրությունը, որ նոր սահմանադրություն մշակեցինք եւ ընդունեցինք իշխանությունը կփոխանցվի ժողովրդին, այս բոլոր մեր դժբախտությունները, դժվարությունները, սոցիալական ծանր վիճակը, արտագաղթը եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչի դեմն առնելու համար առաջին հերթին սահմանադրություն է մեզ պետք։ Ասենք, որ ընտրական օրենքից քիչ կամ ամեն տարի բարեփոխում ենք, լավ ընտրություններ ենք ունենում։ Ինչով է պայմանավորված այս առաջինը նոր սահմանադիր ժողով եւ սահմանադրություն։ Մեր սահմանադրությունը վատն է կամ ունեցած։ Իհարկե, ես չի ասի, որ մեր ունեցած սահմանադրությունը փայլուն սահմանադրություն է, որովհետեւ այս սահմանադրության արդյունքում է, որ կառավարման համակարգը այսպիսի վիճակի հասել, կենտրոնացվածությունը այս համանդրության մեջ շատ մեծ աշճանի է հասնում, եւ իհարկե այստեղ մենք պետք է հենց համանդրությունը փոփոխելու բուն հարցին անդրադառնանք, թե մենք ինչու ենք ցանկանում համանդրություն փոփոխել։ Ամբողջ խնդիրը կանում է նրանում, որ նույնիսկ այսօր ամենալավ կադրերը, երբ որ բերվում են իշխանական դաշտ, այնուամենայնիվ տեսնում ենք, որ նրանց գործողություններում որոշակի ժամանակ հետո, որոշների դեպքում մի փոքր երկար, որոշների դեպքում շատ կարճ ժամանակ հետո, նորից նույն գործելավոճն է դրսևորվում, որը յուրահատուկ է եղել մինչև այդ իշխանության բոլոր ներկայացուցիչներին։ Այսինքն ցանկացած պարագայում մենք տեսնում ենք, որ կա համակարգային խնդիր։ Օրինակի համար, երբ որ մեքենաների պարտադիր ապահովագրման գործընթացներ դրվում, ես որպես հանձնաժողովի անդամ, որպես պատգամավոր առաջարկում էի, պահանջում էի, որ որևէ կազմակերպություն չունենա 30%-ից ավել մասնակցություն առկա շուկայում։ Այսինքն որոշակյորեն գերիշխող դիրքը փորձենք սահմանափակել։ Բայց դա ազգային ժողովի կամ կառավարության խնդրից չի, սահմանադրությունը այստեղ չի կարգավորելու այդ հարցը։ Հենց խնդիրն էլ այն է, որ մեր սահմանադրությունը չի արգելում։ Եվ գերիշխող դիրքի առաջացումը, չէ, բայց քանի որ սահմանադրությունը չի արգելում, դու սահմանադրությանը հակասող օրենք չես կարող ընդունել, որտեղ սահմանադրությունը ինքը չի հակասում։ Ընդհակառակը մեր սահմանադրությունը առավել նպաստավոր պայմաններ է ստեղծում մոնոպոլիաների առաջացմանը։ Եվ այդ մոնոպոլիաները նույնիսկ այն աշճանի են ասել, որ բնական, ասենք, էներգետիկ դաշտում այդ մոնոպոլիան, որ եղել է, պահպանվել է, բնական է դա,
բայց առաջացել են նոր մոնոպոլիաներ, որոնք առաջի անհրաժեշտության ապրանքների վրա է տարածվել։ Այսինքն, եթե նույն բանը պրոյեկտում ենք դատա իրավական համակարգի վրա, տեսնում ենք, որ որքան էլ դատավորները փոխվում են, արդարադատության նախարարներ են փոխվում եւ այլն եւ այլն, միևնույն է, մեր դատական համակարգը նորից նույն այդ հեռախոսային զանգերով կարգավորվող արդարադատության համակարգն է։ Մենք ուզում ենք ասել, որ բոլոր այդ մեր դժբախտությունների, որ ես թվեցի, դրա պատճառը մեր ունեցած սահմանադրությունն է։ Համակարգային են, իսկ համակարգային փոփոխությունները պետք է սկսվեն բնականաբար սահմանադրությունից։ Եվ այն սահմանադրությունն է, որ նոր հարաբերություններ կամ հարաբերությունների ընդհացակարգերն է, որ պարզաբանում է երկրի ներսում, թե ինչպիսի խաղի կանոններ պետք է սահմանվեն։ Եվ այն խաղի կանոնները, որոնք սահմանվել են ի սկզբանե, բերեցին նրան, որ մենք այսօր ունենք այդպիսի մեծ լիազորություններով նախագահ, որը ըստ էության տիրապետում է ամեն ռեսուրսի եւ նաեւ կառավարման համակարգի ապահովությունը այնպիսին է, որ անկախությունը տարբեր թևերի միջև հավասարաչափ չէ։ Որ ընդունում ենք, ասում են, որ սահմանադրությունը ապահովում է այդ իշխանության տարբեր թևերի հակակշիռների, զսպումների մեխանիզմները եւ այլն եւ այլն։ Հիմա պարզվում է, որ մեր բոլոր դժբախտությունների պատճառը սահմանադրությունն է։ Ամբողջ խնդիրը ոչ թե սահմանադրությունն է, այլ սահմանադրությունը հարգելու եւ այդ դրանով առաջացնելու մեջ։ Ոչ միայն դա է, այլ նաեւ հենց սահմանադրության բովանդակությունն է։ Ինձ իհարկե կներեք, բայց ես ինքս սահմանադրության հարակվեին առաջին 95 թվականի մասնակցել եմ եւ տեսել եմ զորամասում ինչպես էր տեղի ունենում այդ հարակվեն։ Ստիպողական մեխանիզմ արդեն այն ժամանակ ներդրվեց, որ զինվորները պարտադիր պետք է ինչ-որ բան անեն, բայց ամենայն դեպս ես տեղյակ եմ, որ այդ սահմանադրությունը եւս շատ կոպիտ խախտումներով է ընդունվել եւ նույնիսկ տեղեկություններ կային, որ նորից կերծվել է մասնակցության աստիճանը։ Կներեք շարունակեմ, 2005-ին մենք փոփոխեցինք այս համանadrությունը, եւ դուք տեսաք, որ ընդհանրապես մարդիկ չգնացին համանadrության քվեարկությանը, դատարկ տեղամասեր էին, բայց չգիտես ինչպես մասնակցության մեծ տոկոս նկարվեց, ներկայացվեց, եւ այդ 2005-ին նորից մենք այս սահմանադրական փոփոխությունների հետ կապված բողոքի ձայն բարձրացրեցին։ Լավ, հիմա ամեն տարի ընտրական օրենսգիրք ենք փոխում։ Դրանից ընտրությունների որակն է լավ։ Ընտրական օրենսգիրքը փոխում։ Հիմա այն մայր օրենքն է կուզում փոխել, դրանից ինչ է փոխվելու։ Շատ բան է փոխվելու։ Որովհետև առաջերթին խաղի կանոնները այնպիսին են, որը ներկայումս թույլ է տալիս, որ այդ ընտրական օրենսգիրքը որքան էլ ուզում ես բարեփոխես, միևնույն է, ընտրակերտիկները կարողանում են աշխատել։ Նոր սահմանադրության պարագայում պետք է այնպիսի մեխանիզմներ կիրառվեն, որ իշխանությունը ձեռք բերելը չլինի, այսինքն կյանքի ամենամեծ երազանքը։ Սահմանադրությունն ասում է Հայաստանի Հանրապետությունը սոցիալական իրավական պետություն է։ Հա, բայց սոցիալական պետություն։ Բայց սահմանադրությունը նաև այսօր թույլ է տալիս, որ մոնոպոլիաները շատ հանգիստ առաջանան։ Սահմանադրությունը թույլ է տալիս, որ իշխանության տարաջատվությունը այդքան մեծ չէ։ Սահմանադրությունն ասում է սոցիալական պետություն է, կառավարությունը կարող է սոցիալական ծրագրերին իրականացնել։ Լավ, բայց այս արտակարգ պայմաններում արտակարգ լուծումներ ասված է հենց սրան էր, հա, վերաբերում։ Արտակարգ լուծումներից մեկը բնական սահմանադրությունը ընդհանրապես շատ կարևորագույն փաստ է։ Հասկանալի է, բայց եւ եթե դուք փոխում եք այս խաղի կանոնները, բնականաբար ձեր նշած ընտրական օրենսգիրքն էլ է փոխվում։ Բնականաբար այդ բոլոր հարաբերությունները, որոնք այսօր կան պետական կառավարման համակարգում, դրանք եւս փոխվում են։ Այսինքն այն ժամանակ, երբ որ պարոն Հովանեսյանը հացադուլի էր նստել, արտակարգ պայմաններ եւ արտակարգ որոշումներ ասելով այլ բաներ ընկալվում եւ այլ բաներ ասում, որ այլ բաներ ընկալվում էր, ասենք ասում էր անհրաժեշտ է, որ ստեղծված արտակարգ այս իրավիճակի համար արտակերտ լուծումներ գտնվեն։ Մենք առաջնորդին իշխանությունը տարցնելով ժողովրդին է։ Ես չեմ հավատում, որ սահմանադրությունը փոխելով իշխանությունը պիտի դառնա ժողովրդին, այս մեկ։ Բայց իր խոսքում Ռաֆի Հովանեսյանն ասում էր, որ ամեն ինչ իր ժամանակն ունի եւ եկել է ժամանակը, որ Սերժ Սարգսյանը ինքնակամ հրաժարական տա։ 91-ից այս կողմ առաջին անգամ ազատ արդար ընտրություններ ապահովի եւ դառնա Հայաստանի ժողովրդավարության երաշխավորը։ Հիմա ասում եք, սա չեք ասում, ասում եք եկեք սահմանադրությունը փոխենք։ Սահմանադրության փոփոխությունը արդյունքում այն ինչ որ ասել է Ռաֆի Հովանեսյանը ամբողջովին ի կատարեացում, որտեղ սահմանադրությունը գլոբալ առումով է խաղի փոփոխություն նշանակում, այդ սահմանադրությունը որ փոխենք, արդեն նախագահ դառնա, բան, ազատ արդար ընտրությունների կարող է ընդհանրապես նախագահական ինստիտուտ չլինի։ Օրինակ ես որպես անհատ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարծում եմ, որ Հայաստանի համար շատ ավելի նպաստավոր է պարլամենտական
Լավ, գիտեք, ես հասկանում եմ, որ ասենք, եթե ձևակերպված են այս պահանջները, դուք պիտի ապահացուցեք, արդարացնեք, ասենք, սահմանադրության փոփոխության անհրաժեշտությունը։ Չէ, սա ոչ մի որևէ օրենքի կամ սահմանադրության փոփոխության անհրաժեշտության մասին միշտ կարելի է խոսել, որովհետև այնուամենայնիվ իդեալական չի, բայց դուք որպես մարդ, որ անընդհատ շփվում եք մարդկանց հետ, հասարակական պահանջը, պատվերը այսօր սահմանադրության փոփոխությանն է վերաբերում, թե այլ խնդիրների։ Ես կասեմ, մարդկանց հետ շփվում եք, ասենք, տրանսպորտի մեջ, գյուղում եւ այլն, ոչ շատ եմ շփվում, ասում են, երբ եք այս սահմանադրությունը փոխելու լավ ապրել։ Ոչ, ոչ, քաղաքացին այլ ձևակերպում է տալիս դրան, ընդ որում երբեմն շատ ծայրահեղ ձևակերպումներ է տալիս, ընդհանուր զինված ապստամբություն, բայց սահմանադրություն… Երբևէ լսել եք որևէ քաղաքացու, որ ասի, փոխեք էլի այդ սահմանադրությունը, լավ ապրենք։ Պատյացեք լսել են, ազնվոր է, բայց ինչ վերաբերում է ձեր ասածին, ես նույնիսկ եմ կրկնում, քաղաքացին այսօր նույնիսկ ծայրահեղ լուծումներ է պահանջում, ինքը պահանջում է իր կյանքի որակի բարձրացում, ինքը պահանջում է բարեփոխումներ, սոցիալական վիճակի լավացում, բարեփոխումներ, այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը բնականաբար կախված է խաղի կանոններից, որոնք սահմանվում են, իսկ խաղի կանոնները սահմանվում են սահմանադրության մեջ։ Ինչ վերաբերում է, որ ես պետք է Ռաֆի Հովանիսյանին արդարացնեմ, թե ոչ այս անունը։ Չէ, դա հասկանալի է։ Չէ, հիմա ես կարծում եմ, չէ, կարող եմ ասել, չի լավ չի։ Ուրեմն եղել է խորհրդի ընդլայնված նիստ մարտի 13-ին, եւ այդտեղ հստակ կա այսպիսի նախադասություն, որպես այդ նոր սահմանադրության իրավունքի գերակայության եւ ազգային կենսական շահերի վրա խարսված իշխանության առաջնահերթություններ սահմանել ու դրվում է ամբողջ այդ կետերի շարքը, այսինքն սահմանադրության, նոր սահմանադրության մասին կա արդեն խորհրդի որոշումը, այսինքն որոշման մեջ արդեն սա մասին խոսում է, այնպես որ ես ոչ թե ստիպված եմ Ռաֆի Հովանիսյանին պաշտպանել, այլ ես ներկայացում եմ այն առաջնահերթությունները, որը սահմանել է արդեն, բայց այդ փոփոխությունից առաջ չեք նայում, որ ասենք այն սահմանադրությունը, որ ունենք, այդ սահմանադրության մեջ ինչ որ գրված է, ինչ որ ամրագրված է, դա լիներ արդեն իսկ շատ լավ էր։ Ըստ էության այդ անկախ նրանից հիմա ավելի լավ կգրենք, թե վատ կգրենք։ Չէ, ես էլ այդքան էլ համամիջեմ, որովհետև մենք ունենք բավականին կենտրոնաձիգ սահմանադրություն, որ իշխանությունը նախագահի ձեռքին է լիազորում, այսօր ցանկացածին էլ պարզ է, եթե մի անձի ձեռքին կենտրոնացված է ամբողջ դատաիրավական համակարգը, ուժային բոլոր կառույցները, հարկային մաքսային մարմինների աշխատանքը, ապա արդեն համաձայն եմ, բայց քանի որ դուք ինքներդ եք բնորոշում իրավիճակը որպես արտակարգ, եւ այս արտակարգ պայմաններում, երբ որ հացի խնդիր է մեկ յուրաքանչյուր երրորդից մեկի մոտ, արտագաղթի խնդիր է, սոցիալական խնդիր է, արտարության խնդիր, այսինքն արտակարգ իրավիճակ, այս պարագայում մտածել սահմանադրությունը կենտրոնացված է, թե կենտրոնացված չէ, այն դեպքում, երբ որ այս սահմանադրության պահանջներն էլ առանձնապես հակասոցիալական չեն, չգիտեմ, շատ լավ հումանիստական են, այս պարագայում մոնոպոլիայի թույլտվությունը հումանիստական է գտնում, չէ՞ որ այսօր այդ գնաճն է, այս աղքատ վիճակն է, այս ամեն ինչը գալիս է հենց այդ սահմանադրությունից, որը թույլատրում է նմանատիպ իրավիճակ։ Չի հորդորում անել, կառավարությունը կարող է այս նույն սահմանադրության պայմաններում ստեղծել, կառավարությունը, բայց կարող է, քանի որ սոցիալական պետությունը կարող է ստեղծել համապատասխան ինստիտուտները տնտեսական մրցակցության հանձնաժողով, որը սահմանադրությանը չի կարող անել, հանձնաժողով եւ այլն եւ այլն, որոնք կարողանան խնդիրներ, որը չի կարող սահմանադրությանը հակասող լինել։ Իս համանadrությունը մոնոպոլիաների ժառանգությունը գտնում է, որ այսօր հանրային պահանջարկը թիվ 1 այն է փոխել համանadrությունը։ Ոչ, բա առաջի պահանջը դա է։ Չէ, դուք նորից եք, որտեղ դուք ասում եք այն քաղաքացու բառով, որը ինքը ինձ ասում է, ես ձեզ ասում եմ ձևակերպած, թե քաղաքացու ասածը վերջնարդյունքում ինչ պետք է դուրս գա։ Քաղաքացին ինձ ասում է հաց, աշխատանք, գործազրկության կրճատում, հավասար հնարավորություններ Երևան քաղաքի եւ սահմանամերջ շրջաների կամ բարձրլեռնային շրջաների միջեւ, միայն Արարատյան դաշտավայրը չի։ Քաղաքացին դա ինձ այսօր պատմում է, այնպես անել, որ ասում եք, որ հարգելի քաղաքացի, եթե դուք ուզում եք հավասարություն, հաց, սոցիալական լավ վիճակ եւ այլն եւ այլն, մենք դրափոխարեն ձեզ առաջարկում ենք սահմանադրական փոփոխություններ եւ խոստանում ենք, որ դրանով այդ հարցերը լուծվելու են։ Մենք ոչ թե խոստանում ենք, որ այդ հարցերը դրանով լուծվում է,
այլ մենք ասում ենք, որ այս խաղի կանոնները չի արդարացնում իրեն, նոր խաղի կանոններ պետք է մշակվեն, որը նախորդի փորձը հաշվի առնելով այնպիսի հնարավորություն պետք է ընձեռի, որ քաղաքացին կարողանա հասնի իր ուզած հացին, աշխատանքին, սոցիալական արդարությանը, ազատություններին, այդ նույն քաղաքացին տեսել է սահմանադրություն առաջի անգամ ընդունելուց հետո ինչ է եղել, տեսել է որ բարեփոխելուց հետո ինչ է եղել, տեսել է որ դա իր սոցիալական վիճակի վրա որևէ ազդեցություն չի թողել, հիմա ժառանգությունն ասում է մի հատ էլ փոխենք, այս դեպքում է դարձել ընդհանրապես շատ քիչ են լինում երեխաները, որոնք միանգամից կանգնում եւ վազում են, որպես օրենք երեխաները եւս մի քանի անգամ կանգնում ընկնում են։ Իմ այսինքն առաջարկում եք մի անգամ էլ ընկնենք, տեսնենք ինչ կլինի։ Ոչ, արդեն բավականին ընկել ենք, ոչ մեկ անգամ ենք ընկել, ընկել ենք 95 թվականին, ընկել ենք 96 թվականին, ընկել ենք 99 թվականին, 98 թվականին, 2003 թվականին, 2004 թվականին, 2007 թվականին, 2008 թվականին, մինչև հիմա բավականին ընկել ենք։ Այնպես որ արդեն ես կարծում եմ, եթե ժառանգությունը եւս կարծում է, արդեն քայլել սովորելու ժամանակն է։ Մենք այդ հարուստ փորձը արդեն ունենք, մենք բազմաթիվ քաղաքացիական դաշտի ներկայացուցիչներ ունենք, որոնք այսօր իսկապես պահանջում են նոր սահմանադրություն, նոր խաղի կանոններ, որտեղ բարեփոխումները առանց գլխավոր խաղի կանոնների փոփոխություն։ Մի խոսքով, սա ձեր արտակարգ պայմաններում որպես արտակարգ քայլ իրավիճակը շտկելու մեր երկու քայլերից մեկն է։ Առաջին քայլը որպես պահանջների պահանջների մեջ առաջինը նշված է որպես սա առաջին անհրաժեշտություն։ Այսպես որ զորակցողները եւ նաեւ այն մարդիկ, ովքեր ասենք չեն այցելել զորակցել, բայց հավատացել են Եվանին, իմանան, որ ձեր առաջին քայլը իրավիճակը շտկելու համար սահմանադրական փոփոխություն է։ Նաեւ այստեղ մեկ խնդրի մասին էլ պետք է խոսենք, որովհետեւ քաղաքացիները, որոնք խոսում են այդ քաղաքական փոփոխությունների մասին, իրենք եւս կարծում եմ շատ լավ կհասկանան, որ այսպիսի սահմանադիր ժողով հրավիրելու կոչը, եթե իրականություն դառնա, նշանակում է քաղաքական process-ները ժողովրդի կողմից այնպես են հասունացել, այնպիսի արձագանք է ստացել ժողովրդի կողմից, այնպիսի պաշտպանություն, որ այդ քաղաքական process-ը իսկապես հասունացել է եւ հենց դա է բերում փոփոխությունների, որտեվ անձերի փոփոխությունը, ես մեկ անգամ եւս կրկնեմ, որևէ արդյունք չի տալու։ Հասկացանք, թիվ 1 պահանջ, ուրեմն նոր սահմանադրություն։ Երկրորդը, ես պահանջում եմ, որ Հայաստանը ճանաչի միջազգային քրեական դատարանի իրավասությունը։ Ինչը կարող է ձեզ եւ մեզ ստապեսնել, ով հայ քաղաքական գործիչներ, միթե լոկ անձնական քրեական պատասխանատվությունը։ Եթե մեր ազգային արդարադատությունն անզոր է երկրում ապահովել օրենքների պահպանումն ու մարդու իրավունքների հարգումը, ուրեմն Հայաստանի ժողովուրդը պետք է հնարավորություն ունենա դիմելու միջազգային արդարադատությանը։ Եթե մեր արդարադատությունը անզոր է, ուրեմն դիմենք միջազգային արդարադատությանը։ Եթե մեր կառավարությունը անզոր է, ուրեմն կառավարման ղեկը հանձնենք արժութային միջազգային հիմնադրամի կամ համաշխարհային բանկին։ Եթե մեր դպրոցները չեն կարողանում սովորեցնել, դրսից բերենք օտարալեզու դպրոց բացենք։ Եթե մեր համալսարանները վատ կադրեր են պատրաստում, ուղարկենք ուրիշտեղ սովորելու։ Եթե մեր ոստիկանությունը լավ չի ծառայում, ի՞նչ անենք։ Այսինքն սա ելք է, եթե մեր արդարադատությունը ճիշտ ճանապարհը մեր արդարադատությունը կայացնելն է, թե արդեն դուք հույսերդ կտրել եք մեր արդարադատությունից, որ կարող է կայանալ, եւ հանձնենք արդարադատությունը միջազգային արդարադատության կառույցներին, եւ այդպես բոլոր ոլորտները հանձնենք, տեսնենք ինչ է լինելու։ Շնորհակալություն, շատ լավ պրովոկացիոն արձեր, Արթուր։ Իսկապես հոյակապ իր մեջ պրովոկացիոն պահանջող, բայց նաեւ պարզաբանու պահանջող էր, ես դա համար շնորհակալ եմ։ Նախ ասեմ, հենց համանադրությունը նաև դրա համար ենք փոխում, որտեղ մեր այսօրվա արդարադատության համակարգը դուք էլ, ես էլ եւ ցանկացած քաղաքացի կարող է վկայել, որը ստեղության գոյություն չունի։ 21-րդ դարում դեռևս մեր մոտ դատարանները քաղաքական վճիռներ, դակող մարմիններ են դարձել, որի արդյունքում մենք ունենք քաղ բանտարկյալներ, որի արդյունքում մենք ունենք ունեզրկվածներ։ Մենակ սա արդեն որ փոխում ենք, բոլոր հարցերը լուծում են, արդարադատությանը չի լուծում, դրա համար է արդարադատությանը կլուծվի, բայց սա սա այն մինիմալ երաշխիքն է Հայաստանի քաղաքացու համար, որ ինքը կարող է այսօր 21-րդ դարում իր արդարադատությունը գտնել։ Ցանկացած պարագայում Հայաստանը մեկուսացված չէ աշխարհից։ Մենք բազմաթիվ կոնվենցիաների անդամ ենք, այս դեպքում մենք ինչի ենք այդ կոնվենցիաների անդամ։
մենք բազմաթիվ աղբյուրներից ֆինանսական միջոցներ ենք բերում, այդ դեպքում ինչ ենք այդ ֆինանսական աղբյուրները բերում, մեր անվտանգության ռազմավարության մեջ տարբեր բաղադրիչներ ենք մցնում, ինչու ենք այդ դեպքում այդ բաղադրիչները մցնում։ Հապա եթե մենք չենք կարողանում այս հարցը լուծել, եւ այդ հարցը տալիս ենք լուծելու միջազգային կառույցներին, ինչու ենք մենք այս ամեն ինչը պահում։ Այդ լիքը միջազգային կառույցներ կան, ասենք եկեք կառավարենք։ Մենք օգտվում ենք այսօր աշխարհի գիտական նորություններից, գիտատեխնիկական առաջընթացից, մենք այդ դեպքում ինչու ենք օգտվում իրենց այդ նորություններից, իրենց այդ գիտատեխնիկական առաջընթացից։ Մերը որակյալ դարձնելու, մերը ավելի լավ է դարձնելու, եւ ոչ թե շատ ճիշտ ասացի, ուրիշի տնորինությանը։ Սա չես ասում դու ուրիշի տնորինությանը։ Սա այդ հենց ձեր ասած ուրիշի լավը բերելու եւ որոշակի առումով մինիմալ երաշխի քաղաքացում տալու համար է ասում։ Սա այն զսպաշապիկն է, կամ կային, չէ՞, նախկինում շապիկներ են եղել, որոնք հասկտորից էին կարվում, որպիսի միշտ մեջքին այդ ծակոցները տան եւ զգաստներ մարդը։ Հատկապես եկեղեցականները այդ շորի շատ են օգտագործել։ Սա հենց այդ զսպաշապիկի դերը պետք է խաղա, այդ ցակող շապիկի դերը խաղա, որ արդարադատության համակարգը մինիմալ այդ նվազագույնը ինքը ունենա, որպեսզի կարողանա ապահովել նորմալ արտադրություն։ Ես չգիտեմ, միգուցե կոմպետենտ չեմ եւ միգուցե սխալ եզրանունների եմ գալիս, այստեղ ուրիշ ռիսկեր էլ կարող են լինել։ Ուրիշ ռիսկեր էլ կարող են լինել։ Ենթադրենք, ես հիշում եմ տարիներ առաջ Ադրբեջանը քրեական գործեր հարուցել եւ հետախուզում էր հայտարարել Զորի Պալայանի նկատմամբ։ Չէ, ուրեմն եթե միջազգային արդարադատության մարմիններին էս հակամարտության մեջ գտնվող երկրներ, հազար ու մի բաներ եւ այս մեծ ռիսկեր են, չէ՞ պարոնա։ Չէ, մեծ ռիսկեր, եթե այդ առումով եք ասում, այդքան էլ մեծ ռիսկեր չեն պարունակում, որովհետեւ նմանատիպ քայլերը շատ լավ կանոնակարգված են, շատ լավ կանոնակարգված են, եւ այստեղ ոչ թե հակամարտող երկրներից մեկը մյուսի դեմ հայց բարձրացնելու դեպքում են նմանատիպ քայլեր կատարվում, այլ որպես օրենք միջազգային քրեական դատարանի առջև կանգնում են մարդկության դեմ հանցագործություններ կատարածնելու։ Լավ, ափսոսում եմ, մեզ մնացել է ընդամենը 2 րոպե ժամանակ եւ մի րոպեում կարողանանք նաեւ երրորդ պահանջին։ Ես պահանջում եմ, որ Հայաստանի նախագահ ստորագրության հետ կանչով չեղյալ հայտարարի հայ-թուրքական արձանագրությունները եւ պաշտոնապես ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը սահմանադրորեն ամբրակայված նրա սահմաններով։ Ժողովրդի այս պահանջի մերժումը համազորի արցախցիների կամքի անտեսման։ Դե այս մասին այնքան շատ է խոսվել, որ իշխանությունները բացատրել են, թե ինչու հիմա չենք պանանում, եւ որ ասում եք արցախցիների կամքի անտեսման, արցախցիների կամքը, արցախցիների իշխանությունները կարող են հայտարարությամբ այսպես հանդես գալ Հայաստանի իշխանությունների կամքը, ոչ իրանց իշխանությունները նույնիսկ կարիքնել չունեն, որտեղ արցախցիները երկու անգամ հարակվեն իրականացել։ Դե վերջացավ ուրեմն։ Այնպես որ հենց խոսքը սրա մասին է, կարծում եմ դու գոնե այս երրորդ հարցում համամիտ կլինես Ռաֆի Հովանիսյանի հետ, որ իսկապես հայ-թուրքական արձանագրություններից հայկական կողմը մեկ օր առաջ պետք է ետ կանչի ստորագրությունը, եւ Արցախի անկախությունը, Լեռնային Ղարաբաղի անկախությունը մենք պետք է ազգովի ճանաչենք եւ հնարավորություն ընձեռենք, որպիսի նաեւ աշխատենք այն ուղղությամբ, որ միջազգային գործընկերները եւս ճանաչեն։ Ափսոս, ափսոս, սպառվում է ժամանակը, էլի մի հարց չեմ կարող չտալ, նույն պահանջների, ոչ թե նույն, այլ հայազգային կոնգրեսի պահանջների ներկայացնելու ժամանակ դերևս չերես արձագանք եղել իշխանությունների կողմից։ Երբ որ ես զրուցում էի հայազգային կոնգրեսի մամուլի պատասխանատուի հետ, հարցեցի, թե ինչքան է հավանականությունը, որ իշխանությունները կգնան այդ հարցերի լուսմանը, ասաց ես վստահ եմ, հետո ասաց չէ, ես հույս ունեմ։ Հիմա դուք վստահ եք, հույս ունեք, թե հույս էլ չունեք, որ այս պահանջները ընկալելի եւ իրագործելի կլինի իշխանությունների կողմից։ Այդպիսի հույսը լիներ Ռաֆի Հովանիսյանի առաջի խոսքերում եւս կա, որ ինքը սպասում է, որ կարող է մի փոքր արձագանք լինի, տրամաբանական, բայց չեղավ։ Ուստի եւ նմանատիպ հույս կարծեք թե չկա, մեր հույսը հենց մեր քաղաքացիներն են, ում եւ կոչ են կանում, որ ամսի 21-ին, մայիսի 21-ին ժամը 12-ին լինեն կառավարության նիստերի դալիճում քաղաքացիական ժողովի համար։ Ես համոզված եմ, որ եթե այս պահանջները համաուշ լիներ քաղաքացիների սպասելիքներին, ինչքան համաուշ, այնքան շատ կլինեն։ Իսկ եթե համաուշ չեն, ուրեմն չեն գնա։ Ես կարծում եմ բավականին շատ են, եւ մենք այդտեղ կտեսնենք ոչ միայն քաղաքացիների, այլեւ քաղաքացիական ակտիվ շերտերի
քաղաքացիական ակտիվ դիրքորոշում ունեցող անձանց։ Ինձ արդեն նեվում են։ Շնորհակալություն ձեզի համար։ Շնորհակալություն հավերքի համար։ Այսքանը երկրի հարցի ծրագրիներ եթերում։ Ես զրուցում եի ազգային ժողովի ժառանգություն խմբակցության անդամ Արմեն Մարտիրոսյանի հետ։ Լավ մնացեք։